Մերոնք գիտեմ կայքի եթերում, ես շարունակում եմ, մերոնք շարքը բարև ձեզ։ Եվ այսպես իմ նախորդ հաղորդման ժամանակ մի քանի բառով ներկայացրեցի, պատմական ակնարկ արեցի, թե ինչ կատարվեց, բնականաբար, ուրեմն ոմանց դուրը դա չեկավ, նաև ասացի, որ մենք սխալվել ենք ազգովի, վստահելով վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Ցավոք սա իրականություն է, ում դուրը եկավ, չեկավ, իհարկե բոլոր այն մարդիկ, ովքեր իմ բաժանորդներն են, իրական մարդիկ են, նաև հարցակվեցին այսպես կոչված ֆեյքերը, ես ցավում եմ, որ երկրի իշխանությունը անգամ ֆեյքերը պահում և սկսում են այսպես ասած մեծ ու փոքր դատողություններ անել։ Իսկ բոլոր նրանք, ովքեր ասում են, «Վայ, պարոն Սարգսյան, ախր մենք այդպես չենք մտածում», ասեմ, ես երբեք էլ խանդավառված չեմ եղել Նիկոլ Փաշինյանով, բայց ձայն բազմած ձայն Աստծո ժողովրդի ընտրած վարչապետին ես փորձել եմ 2.5 տարի աջակցել։ Այսօր էլ իմ նախորդ հաղորդման ժամանակ ըստ էության ես աջակցում էի վարչապետին, որպեսզի վերջինս կարողանա պատրաստել ժողովրդին սահմանադրական կարգին համաձայն ընտրությունների։ Սա էր իմ ասածը։ Մնացած բոլոր մեղադրանքները, «Վայ, Ռուսամոլ, վայ, Սամվել Բաբայանի, չգիտեմ էսենը», ասեմ ձեզ, Սամվել Բաբայան հերոսի մասին զուսպ խոսեք, քանզի ես երկու օր առաջ էլի զրուցեցի, ասացի, «Պարոն Բաբայան, եկեք դուք ինքներդ ասեք, էդ ինչ էիք ասում»։ Ասաց, «Հիմա էլ գամ ասեմ, պիտի մտածեն, թե ես էստեղ իշխանություն եմ ուզում»։ Ես ոչ մի բան չեմ ուզում, գա ժամանակը կասեմ։ Այսպես գա ժամանակը, պարոն Բաբայանը իր ասելիքը կասի։ Հիմա շարունակենք տեղի ունեցող իրադարձությունների մասին մեր նկատառումները։ Երկու օր առաջ, վայ աման, նոր հոկտեմբերի 27-ի, այսպես ասած, ձայն լսեցինք, թե գիտեք, Վանեցյանը, չգիտեմ, մի քանի հոգով սպանություն են կազմակերպում, Սիսական Ջոկատի հրամանատալը, Աշոտ Մինասյանը և այլը, և այլը։ Հոկտեմբերի 27 կազմակերպելու մասին ես երեք թե մի կես տարի առաջ բարձրաձայնել եմ, որ պիտի ուշադրի լինեն, քանզի բոլոր նրանք, ովքեր հոկտեմբերի 27-ը պարտակեցին, նրանք այսօր ինչ-որ օլիգարխների մոտ աշխատանք են գտել։ Խոսքը ազգային անվտանգության ծառայության այն աշխատողների մասին էր, ովքեր զբաղվել են դրանով։ Ավելին ասացի, որ ինձ տեսավ մի նախկին ազգային անվտանգության ծառայության աշխատող ու ասաց, «Այն խմորումները, որ ես հիմա տեսնում եմ, նույններ ինչ ժամանակին տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ից առաջ»։ Ես ուր որ պետք էր և այսպես նաև մի քանի խոսքով ասացի։ Հիմա կա ձերբակալված Վանեցյանի ու բաստողած Վանեցյանի արարքում այդ հանցանքի հատկանիշները, թե չկա, ես ճիշտ ասած չեմ կարող ասել, մի քիչ աշխարհը շատ է խառնվել, բայց Ռուբեն Հայրապետյանը ոչ անհետ ասաց, որ Աշոտ Մինասյանը Նիկոլ Փաշինյանի քաշին, այսպես ասած, մեդալներ, շքանշաններ ունի, գուցե և ունի։ Այնուամենայնիվ Աշոտ Մինասյանը մարտական ընկեր է, և եթե նրա մոտ զենք են գտել, բա ուրիշ ինչ պիտի գտնեին պատերազմացած մարդու մոտ։ Այնուամենայնիվ սպանությունների նախապատրաստում, եթե իհարկե այդպիսի կան և մտածում են, կատարյալ ապուշություն է և ամեղսունակություն, չի կարելի սպանությունով երկրում հարց լուծել։ Լուծեցին մեկ անգամ հոկտեմբերի 27-ին և մենք տեսանք, թե ինչի առաջ կանգնեցինք։ Հիմա գանք բոլոր նրանց, ովքեր մտածում են, ում պատժեն։ Առաջինը պիտի պատժել այս երկրի այն մարդկանց, ովքեր բանակցել են 7 շրջանների մասին և հասցրել, այսպես ասած, փակուղային վիճակի։ Դրանք երկուսն են՝ Քոչյան Ռոբերտ և Սերժ Սարգսյան։ Դրանց կողքը կանգնած բոլոր են կուսակցությունները, դաշնակցություն, հանրապետական կուսակցություն, տարբեր, այսպես ասած, բուծված կուսակցություններ, քաղաքական դեմքեր և այլն, և այլն, իրենք են պատասխանատու բարիս ամենաուղիղ իմաստով այս իրավիճակի համար։ Մի ձեզ հարց տվեք, այդ ո՞նց եղավ, որ Սերժ Սարգսյանը այդքան հեշտորեն տվեց իշխանությունը։ Մարդ, ում կյանքի նպատակը իշխանությունն է եղել, և այս երկիրը իր փեսու ձեռով թալանել է։ Այդ ո՞նց եղավ, որ այդքան հեշտ տվեց, քանզի իրենք արդեն բորշ նեփել էին, հասցրել էին ահա այս վիճակին։ Այլ հարց է, թե որտեղ սխալվեց Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը չարաչար սխալվեց այնտեղ, որ պահեց իրաթորը, չբարձրաձայնեց առկա իրավիճակի մասին և ուրեմն դրեց, ասենք թե, իր հրաժարականի հարցը։ Ես չեմ կարող սա անել, կամ եթե ինձ մանդատ կտակ, կանեմ, չէ, ես հրաժարական կտամ։ Ավելի ազնիվ կլիներ, ինչպես նախորդ անգամ եմ ասել, և մենք չենք ունենա այս դառը իրականությունը, այսքան զոհերի գնով։ Նիկոլ Փաշինյանը դա չարեց։
Բայց ելի եմ ասում, եթե պատասխան կա պահանջելու, նախ այդ փողոցում հայտնված իբր ընդդիմություն խաղացող հանցախմբից, ովքեր տարիներ շարունակ լրացին, նույն դաշնակցությունը, նույն ուսումը, հետները պարզապես կերան խմեցին այս երկիրը, եւ եթե հիմա ասում են ժամանակ էին ձգում 25 տարի կամ 20 տարի, որպեսզի ինչ որ մի հանգրվանի հասնեն, ժամանակ ձգել էր պիտի նշանակել պատրաստվել պատերազմի։ Ինչին ցավոք սրտի չեն պատրաստվել։ Ուղղակի չեն պատրաստվել, ուղղակի իրենց գրպաններն են լցնել։ Եվ այս ամբողջ խառնաշփոթի իրական պատասխանատուները այդ երկու, այսպես ասած, պլպուղիներն են, ովքեր պարզապես ապականեցին ամեն ինչ։ Եվ եթե արցախցիները, Արցախի իմ հայրենակիցները, մեր հայրենակիցները ուզում են հայհոյեն, առաջի հայհոյանքը Քոչեյան Ռոբերտի և Սերժ Սարգսյանի հասցեին։ Չմոռանաք և ուրեմն մութ սենյակում կատու մի փնտրեք։ Ինչ արեց Նիկոլ Փաշինյան, շատ վատ եղավ, այդպես չպիտի վարվել։ Մենք այո ուներ ահռելի մարդկային, այսպես ասած, հավատի փունջ, այսինքն մարդիկ ընտրել էին, և ինքը կարող էր օգտվել այ հենց այդ մարդկանց հավատից ու դնել այս հարցը։ Ինչը պարոն Փաշինյանը չարեց։ Ուրեմն մի քիչ վախեցավ իր, այսպես ասած, աթորից, իր պաշտոնից։ Ես ցավում եմ, որ դա այդպես է, բայց ինչ կարող եմ անել։ Ուրեմն երեկոյան հանրությանը ցնցեց Նիկոլ Փաշինյանի հերթական գրառումը, որի մասին այսօր պարոն Փաշինյանը ասուլիս տվեց, ասեմ ձեզ, պետք չի անիմաստ գրառումներ այն, հետո էլ իբր ինչ-որ պարզաբանումներ տալ։ Այստեղ ոչ ոք դոտ չէ, չնայած ինչ-որ իմաստով այդ երևույթը խորտ չի մեզ, բայց հավատացեք ինձ, որևէ մեկը հիմար չէ։ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը արվել էր ԲԴԽ-ի հայտնի, այսինքն ոչ թե ԲԴԽ-ի, այլ դատավորների պահվածքով։ Իսկ ով է մեղավոր, պարոն Փաշինյան, որ դուք դատական համակարգ եք 2.5 տարվա մեջ չկարողացաք այդ ապիկաններից ազատել։ Ո՞վ է մեղավոր։ Դուք եք նորից ու նորից մեղավոր։ Պահանջը ձեզանից է։ Հաջորդը, թե ով էր մեղավոր այս ժողովրդի, չգիտեմ, այս պատերազմին հասցնելուն, ես քիչ առաջ ասացի, էլի դուք էիք մեղավոր, դուք կարող էիք խոսել այդ ժողովրդի հետ։ Ինչ վերաբերում է ընդդիմության այն փաստարկներին, հա, այսպես կոչված ընդդիմության, որ գիտեք, էսա մենք հենց որ հիմա Նիկոլա հրաժարական տա, էսա այդ հարցը կանգնեցնենք, դուք ոչ մի հարց էլ չեք կարող կանգնեցնել, ձեզ մի դրեք այլ մոլորակայինի տեղ, իբր տեղյակ չէ, ինչ է կատարվում, որևէ հարց չի կանգնի, մենք այլ խնդիր ունենք, իսկ որն է մեր խնդիրը, ես ուզում եմ էլի պատմական ակնարկալեմ, 17 թվականին ռուսական զորքերը, հայկական զորքերի հետ միասին, Վանի մատույցներում էին, գրավել էին Վանը, նստած էին և ընտեղ, ուրեմն մենք ազատագրում էինք մեր երկիրը։ Ռուսաստանի դաշնությունում հեղափոխություն տեղի ունեցավ և զորքերը ռուսական սուսուփուս հետ քաշվեցին։ Մենք մնացինք ավանդական թշնամու դեմ հանդիման։ Ասելս ինչ է, երկրի այսօրվա իշխանությունները, Նիկոլ Փաշինյանը, պիտի շտապ պատրաստեն սահմանադրական ճանապարհով իշխանությունը փոխանցելու, այսինքն գնան արտահերտ ընտրությունների։ Աբսուրդ է այն խոսքը, որ ասաց այսօր իր ասուլիսի ժամանակ Նիկոլ Փաշինյանը, թե ես այդ մասին իմ օրակարգում չկա հրաժարականի հարց, Նիկոլ Փաշինյանն ասաց, ես կայունացման ու անվտանգության մասին եմ հիմա մտածում Հայաստանի Հանրապետության։ Դուք այլևս չունեք այդ մանդատը, որ չգիտեմ, Արցախի հարց լուծեք կամ մյուսը մյուսը, այնտեղ պիտի լուծեիք։ Այնպես որ պիտի պատրաստվենք ընտրությունների, ինչքան ժամանակ դա կտևի, բայց արագացրեք, ընդունեք օրենսգիրքը, գոնե ընտրական կարող եք այս երկիրը թալանացնելի հարցերը լուծեք, ինչպես ձեզ ասել եմ, եթե կարող եք դատաիրավական համակարգի հարցը լուծեք, որ ցավոք սրտի նախորդ 2.5 տարում սայլը տեղի չշարժվեց։ Ընդամենը ապականվեց մշակույթի ոլորտը, չգիտեմ, հուսանք, հուզանք ու զանք, այսպես ասած, կազմակերպություններ ստեղծվեց, փորձեցին, չգիտեմ, հայկական լեռնաշխարհը Անատոլիա կոչել, և այսպիսի լիքը տխմարություններ, որով զբաղեցրիք հասարակությանը, բայց այս իրավիճակը երկար տևել չի կարող, և պարոն Փաշինյանի, ուրեմն, մոտեցումը կրուցիտի, այսպես ասած, ժանրից է։ Ինձ էլ ռուսամեդության մեջ մի մեղադրեք, հիմա գանք իմ պատմության ավարտին։ Այո, բացառված չի, որ մի օր, ասենք թե Ռուսաստանում կամ Թուրքիայում ինչ-որ խնդիր տեղի ունենա, և ռուսական
ասենք թե այս պահին մենք այդ խնդիրն ունենք, զորքերը Արցախից գնան։ Որոշեն, որ գնան, այնտեղ ավելի կարևոր անելիք ունեն։ Ինչ ենք անելու։ Գնան հայոց սահմանից։ Ինչ ենք անելու։ Արագացրեք ամեն օրը, ամեն ժամը մեր համար հաշիվ է։ Որպեսզի այլևս չհայտնենք այս իրավիճակում, պիտի աշխատի հայոց գիտական միտքը, ի դեպ բավականին լուրջ մարդիկ կան, լուրջ անելիքներ կան, արագացրեք, որպեսզի ձեր հաջորդ ուշացած քայլով չկործանենք ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը։ Մեր դարերի երազանքը գոնե փխրուն փոքրիկ օազիսը։ Այնպես որ պատմությունը կրկնվելու դառը բնավորություն ունի, եթե այն մոռանում ես։ Մի մոռացեք, ինչ ենք ունեցել։ Էլի, էլի ու էլի հիշեցնում եմ, 100 տարի առաջ սխալվեցինք, 100 տարի անց նորից սխալվեցինք։ Սա պարզապես աշխարհի համար կամ նորմալ մարդկանց համար հասկանալի չէ, միթե մենք դասեր չենք կարել։ Եվ հիմա նստել հրեղեն ջորին ու ասել, որ ես շարունակելու եմ իշխանավարել, ես ես եմ այլու, են եմ այլու, դուք չկարողացաք իշխանավարել, ավելին, փաստը նա է, որ երկու օր առաջ ես խոսեցի այս ճշմարտություններից և մի ամբողջ ֆեյքերի բանակ, որ երբեք չէր եղել, ասենք թե մեկնաբանություններ 200-ից ավել իմ հաղորդումների տակ 700-ի հասավարտ են։ Այսինքն դուք իրականությունից կտրվել եք, և Աստծո սիրուն լավ կլինի այլ կերպ ուրեմն զարգացնել հարաբերությունները, մարդկային հարաբերությունները, դուրս գաք այս ֆեյսբուքյան իրականությունից, այս ոչ իրական կերպարից, փակել ֆեյքերի բանակը, պարզապես զբաղվել այն խնդրով, որը շատ հիմա կարևոր է, իսկ որն է դա, ես արդեն ասացի, նոր ընտրական օրենսգիրք, եթե իմ քայլը խմբացությունը տեսնում է, որ վարչապետ այսօր ինչ որ իմաստով ադեկվատ չի, ուրեմն փոխեք վարչապետին, բերեք մեկ այլ թեկնածու, բայց անպայման օրենսդրական փոփոխություններն արեք համաձայն սահմանադրության, կարգավորեք, պատրաստեք երկիրը ընտրության, և ինչքան շուտ, այնքան լավ։ Մենք պիտի պատրաստ լինենք ամեն պահի անակնկալի։ Այսպիսով ոչ Թուրքիայի ախորժակը փակվեց, ոչ Ադրբեջանի։ Ահա այսքանը կուզեի ասել, մնացեք առողջ, շարունակեք աջակցել իմ ծրագրին, բաժանորդագրվեք իմ ծրագրին։ Կհանդիպենք հաջորդին։